որ մենք շնորհակալ ենք մեր հայ գործընկերներին, երկու երկրները, իհարկե երկու կառավարությունները սկոչված ենք էլ ավելի խորացնել մեր արևտրատնտեսական հարաբերությունները, Վրաստանը միշտ եղել է կողմնակից, որ տարածաշրջանում լինի, հաստատվի երկարաժամկետ խաղաղություն և կայունություն։ Պարոն վարչապետը շատ լավ գիտի, իմ դիրքորոշումը, մեր կառավարության դիրքորոշումը, մենք միշտ պատրաստ ենք և պատրաստ ենք մեր ներդրումը, մեր կոնտրիբյուցիան անել այս երկարաժամկետ խաղաղության հաստատման գործ, որը ողջ տարածաշրջանի երկրներին և ժողովրդներին կբերի օգուտ։ Մենք մեծ լավատեսությամբ և հույսի աչքով ենք նայում Ադրբեջանի և Հայաստանի միջև ընթացող երկխոսությանը և ուզում եմ արտահայտել մեր հույսը, որ Հայաստան Ջանը շուտով ձևակերպեն խաղաղության պայմանագիր, ինչը անխոս կնպաստի և կհզորացնի երկրում արկա խաղաղությանը կնպաստի, ինչը մեկ անգամ եւս կարևոր է մեր երկրների և մեր ազգերի համար։